ձեր անձնական ներկայությունը Հայաստանի Հանրապետությունում այս տարիներին, երբ որ դուք աշխատել եք, եւ ձեր ներդրումը տպավորիչ են եւ զգալի են եղել, որ մենք բոլորս գնահատում ենք այն, ինչ որ դուք արել եք, եւ անկախության այս տարիներին էլ ըստ էության Հայաստանը օրինակ է եղել մեր երկրի համար եւ շատ երկրների համար, թե ինչ դժվարություններով Հայաստանը կարողացավ դառնալ անկախ ինքնուրույն երկիր եւ իր ուրույն տեղը ունենալ եվրոպական մեծ ընտանիքում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեր աշխատանքի համար։ Mr. President, it's really great privilege to meet you today. It was 5 years in Armenia, much more interesting and much more dramatic than I can expected in fall 2017 when I had a preparation before coming here. I had occasion to meet unique people in Armenia